Սիրելի ծուլեր, բարի արև, այսօր հոկտեմբերի 20, սեպտեմբերի ներողություն 28-ի օր և ես հաճույքով կներկասնեմ հոկտեմբեր ամսվա կանխատեսումը, ավելի վաղ անդրադարձա ձեր նշանի, որովհետև հոկտեմբերի 25-ին կլինի արևի խավարումը, և հակադիր նշանում ձեր, այսինքն կարիճի նշանում, այն հետո կգտնվենք խավարման միջանցքում և լուսնի խավարման նոյեմբերի 8-ին տեղի կունենա ձեր նշանում, այդքանով կարևոր էր, որ ավելի շուտ ձեր նշանին որպեսի անդրադառնա։ Ընդհանրապես հոկտեմբերը հարուստել լինելու իրադարձությունները, որովհետև հեռավոր մոլորակները կդառնան ուղղընթացի, դա իր հետ բերում է նոր շունչ, զգացվում է անպայման այն էներգիան, որ ինքը բերում է, և իհարկե լիալուսին կունենանք, և ամսվա վերջին օրը, համարյա վերջին օրը 30-ին մարսը կդառնա հետընթաց։ Այսպիսի իրադարձություններ են, ահա, իսկ հիմա ավելի մանրամասն կսկսեմ հենց հոկտեմբերի 2-ից, երբ Մերկուրին կդառնա ուղընթաց, ինքը կարգավորեց խնդիրները կապված ձեր երեխաների ընտանիքի հետ, և հիմա ինքը կզբաղվի ձեր առողջական վիճակով, ավելի ճիշտ ինքը կհուշի ձեզ, որ պետք է զբաղվեք ձեր առողջական վիճակով, դա շատ կարևոր է, և քանի որ հատկապես ասցենդենտով ցուլերը շատ են սիրում քաղցրավենիք, ինքը կհուշի ձեզ, որ հարկավոր է քիչ օգտագործել քաղցրը, հետևել սննդակարգին, ավելի շատ ուրեմն զբաղվել սպորտով, շարժվել, քայլել, և լողավազան ևս կարող է գնալ, ինչպես նաև Մերկուրին խորհուրդ է տալիս, որպեսզի ավելի շատ գնաք նաև մերսումների, որտեղ ասցենդենտով, հատկապես ասցենդենտով ցուլերը սիրում են մերսում, գնում են, դիմում են իրենք, ես համոզված եմ անպայման, իրենք դա շատ են սիրում, ահա, այսպիսի խորհուրդներ, իսկ Մերկուրին իհարկե կմտնի, կշրթի նշան, կդառնա ուղընթաց, և այդպես շարժվելով կմտնի կշրթի նշան հոկտեմբերի 11-ին, այնպես որ իհարկե դուք պետք է ձեր արդեն անձնական կարտայում նայեք, թե որտեղ երբ է սկսվում ուրեմն ձեր 6-րդ տունը, ահա, այսպես ամսի 9-ին հաջորդ մոլորակը կդառնա ինքը ուղընթաց, դա կապված է արտերկրի հետ, այստեղ ֆինանսների մասին կարող ենք խոսել հիմնականում, երբ դառնա ուղընթաց, այստեղ ֆինանսները ավելի շատ կլինեն, այնտեղից կամ ձեր բարեկամները կամ եթե աշխատում եք, կապված է ձեր աշխատանքը արտերկրի հետ, այդտեղից կարող է ուրեմն ֆինանսներ լինել, ձեզ օգնեն ֆինանսներով, նույնիսկ այսպես կարող է լինել ամսի 10-ին տեղի կունենա լիալուսինը, ժամը 0:54:53 արևև լուսինը կհակադրվեն 3 աստիճանում, և այն կլինի փաստորեն խոյի նշանում, լիալուսինը դա ձեր 12-րդ տոնն է, կավարտվի թերևս այն թե ձեր աշխատանքի հետ կապված, թե ձեր առողջության հետ կապված, դες համար արդեն ամեն ինչ պարզ կլինի մինչև 10-ը, թե դուք ինչպես եք վարվել ձեր գործերը, հետագա աշխատանքները ինչպես են կարգավորվելու, այդ ամենի մասին։ 11-ին արդեն ասացի, որ Մերկուրին կմտնի փոխի նշանը, կմտնի կշարքի նշան, և 13-ին ուզում եմ նշել հետևյալ ասպեկտացիան, որ այստեղ ընկերների, միգուցե ընկերների, բարեկամների հետ կապված ինչ-որ ֆինանսական հարցեր լինեն, կամ առողջական, կամ աշխատանքի հետ կապված հարցեր լինեն, միգուցե ձեզ օգնեն, կամ դա իհարկե ըստ ձեր անձնական կարտա, այդպես ավելի ճիշտ կլինի, որտեվ այս ամենը տրանզիտներով է, ձեր անձնական կարտան պիտի նայեք, որովհետև կան էլի նմանատիպ այդ թեմային շարունակվում է, կարծես թե այնպես որ ուշադիր եղեք։ 23-ին արևը կմտնի կարիճի նշան, դուրս գալով կշրքի նշանից, բնականաբար այստեղ
կարիճները կնշեն իրենց ծննդյան օրերը, իսկ դա ձեր ստացվում է 7-րդ տոնը, բոլոր դեպքում այդ գործողությունները մի մասը նաև դեռևս գտնվի 6-րդ տանը, բայց արդեն ինքը կակտիվացնի 7-րդ տան գործողությունները, այստեղ միաժամանակ Վեներան իր հետ կմտնի նաև Վեներան կարիճի նշան եւ հանդիպումներ, դա իր տունն է ի վերջո, իր նշանից դուրս եկավ, մտնում է իր տուն, ճիշտ է նշանում ինքը իրեն, կարիճի նշանում ինքը համարվում է վտարված, լավ չի զգում, բայց տանը իրեն լավ է զգում բոլոր դեպքերում եւ ինքը ակտիվ կլինի, հանդիպումներ կլինեն, քննարկումներ կլինեն պարտների հետ, գեղեցիկ ժամանակ կարող եք անցկացնել եւ հենց այդ օրը նաեւ մեկ այլ մոլորակ հեռավոր կդառնա ուղղընթաց, դա կապված կլինի ձեր կարիերայի հետ, որոշակի դժվարություններ կան, որ դուք պիտի հաղթահարեք եւ ձեր մոտ ցանկությունը ինչ որ նաեւ դուք ձեր կողմից կտրուկ հայլեր ձեռնարկելը, այս մտորումների մեջ եք, ինչ անել բոլոր դեպքերում, եթե ճիշտ օգտագործեք, դա կարող է նաև ձեզ հաջողություն բերել, ձեր հեղինակությունը կարող է այդտեղ բարձրանալ։ Այնուհետև 25-ին տեղի կունենա արևի խավարումը կարիճի նշանում, դա ձեր պարտներն է, ժամը 14:48:36, այսինքն թեման կվերաբերի պարտներին, ահա այսպիսի գործողություններ են եւ ասեմ, որ այստեղ ինիցիատիվան նախաձեռնությունը ցոլերի կողմն է, իսկ կարիճները ուղղակի ներքաշվում են ինչ որ իրադարձության մեջ եւ որքանով դուք ինչ կերպ դուրս կգաք այդ իրադարձությունից, արդեն կախված է նրանից, թե կարիճների մասին է խոսքը, թե իրենք ինչ որքանով են, ինչ մեղք են գործել, եթե քիչ մեղք են գործել, հեշտությամբ դուրս կգան, եթե մեծ, ուրեմն այդպես, եւ ցուլերի համար արդեն պարտների թեման, կարծես թե երբ կլինի նոյեմբերի 8-ին, այդ թեման հնարավոր է արդեն ավարտվի բոլոր դեպքերում, այն ինչ որ կնախաձեռնեն ցուլերը, կներքաշվեն կարիճները, դա արդեն կավարտվի միջև նոյեմբերի 8-ը այդ թեման։ Ահա այսպիսի իրադարձություններ 28-ին Յուպիտերը, այդպես հետ ընթաց լինելով, կմտնի ձկան նշան, այստեղ ձեր գաղափարակիցների շրջանում միգուցե դուք փորձեք բարձրացնել ձեր հեղինակությունը, ինքը կմնա այդտեղ գրեթե ամսվա վերջ, հետո արդեն կմտնի խոյի նշան։ Յուպիտերը իհարկե երբ մտնում է ձկան նշան, այստեղ հուզմունքը բավականին մեծ է լինում, իսկ 30-ին Մերկուրին կփոխի նշանը եւ կմտնի պարտների տոն, այստեղ կարծես թե ինքը գալիս է ամբողջացնելու այդ թեման կապված պարտների հետ, եւ իհարկե հենց այդ օրն էլ Մարսը, որ գտնում է ձեր ֆինանսների տանը, ինքը կդառնա հետ ընթացաբար Մարսը ֆինանսների տանը, հատկապես եթե դուք լավ ասպեկտացիաներ ունեք, ինքը ֆինանսներ կբերի ձեզ աշուշտ, ինքը այդտեղ կակտիվացնի եւ կբերի ձեզ ֆինանսներ, երբ դառնա հետ ընթաց, մի գուցե ինչ որ առումով պակասեն գումարները, բայց գումարներ կլինի, ինքը միջև մարտ ամիսը մնալու է երկորդակի նշանում դեր երկրորդ տանը, այնպես որ ֆինանսական վիճակը ես կարծում եմ կկարգավորի։ Ահա, սա էլ էսպես, այսքանն էր սիրելի կույսեր, միայն վերջում ինչպես բոլոր նշաններինը զգուշացնեմ, որ ազատվում եք բոլոր վատ սովորություններից, հեռանում եք բոլոր այն մարդկանցից, ովքեր ձեզ խանգարում են, ցավեն պատճառում, թողեք, որ ինքը գնա, հատկապես ուրանը եւս գտնում է ձեր նշանում, չի կարելի մարդուն պահել, երբ ինքը ուզում է գնալ, երբ իրադարձությունները հասել են այն աստիճանի, որ պիտի բաժանվեք, ուրեմն թողեք, որ այդ մարդը գնա, եթե պահում եք ավելի լավ, թողեք գնա, այդ էներգիան հեռանա, որպեսզի գա ավելի լավ, ավելի նորը, ավելի գեղեցիկը մտնի ձեր կյանք, մի կարչեք այն ամենից, ինչ որ գնում է, այսպես թողեք, որ գնա, ազատվեք հին իրերից եւ զգուշ եղեք, հատկապես խավարման միջանցքում, այսինքն 25-ին կլինի խավարումը եւ միջև նոյեմբերի 8-ը դա կլինի խավարման միջանցքը, չեն գնում ռիսկի, որտեւ յուրաքանչյուր իրադարձություն գործողություն, որ պարունակում է ռիսկ, ուրեմն մենք հրաժարվում ենք
այդ ամենից մի գնացեք ռիսկի, զգուշ եղեք, պարզապես, ինչպես ասում են, 10 չափեք, 1 ձևեք, եթե ուզում եք դուրս գալ հաղթանակած։ Այսքանը մենք կհանդիպենք հաջորդ ամիս, լավ եղեք։